Ողջույն։ Հայաստանի քույրերի միավորում հասարակական կազմակերպությունը շարունակում է իրականացնել տեսողության խնդիրներ ունեցող անձանց համար նախատեսված սոցիալ-հոգեբանական վերականգնման ծրագիրը ՀՀ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աջակցությամբ։ Տեսանյութում դուք տեսնում եք ծրագրի ընթացքում իրականացվող պարապմունքները։ Երեխաները աշխատում են խմբային ձևաչափով, տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցման սենյակում, այցելում հոգեբանին, իսկ դասընթացի ընթացքում տեղեկատվական տեխնոլոգիաների կիսվում են միմյանց հետ իրենց բացահայտումներով ՏՏ ոլորտի վերաբերյալ, կիսվում են իրենց փորձով, ինքնուրույն աշխատանքի ընթացքում ինչեր են բացահայտել, դասընթացի ընթացքում ձեռք բերած գիտելիքներով և դե բնականաբար անում տարբեր փորձարկումներ իրենց համակարգիչների վրա։ Եվ այնուհետև Տիֆլո մանկավարժը աշխատում է զգայունների նպատակային զարգացման, տարածական կողմնորոշման հմտությունների բարելավման վրա։ Լավ եղեք, կհանդիպենք առաջիկա պարապմունքների ընթացքում։